Ողջույն, ես Տաթևիկ Սարգսյանն եմ, համալսարանական առաջին տարվանից ի վեր աշխատել եմ գիզաշինարական ընկերությունում շուրջ 7 տարի։ Ներկայումս սովորում եմ մարքեթինգ BSM-ի մարքեթինգային դպրոցում եւ զուգահեռաբար զբաղվում եմ ֆրիլանս աշխատանքով։ Ունեմ 3 տարեկան աղջիկ, ում խնամքը 6 ամսականից սկսած համատեղել եմ աշխատանքիս հետ։ Իհարկե ոչինչ հեշտ չի տրվում, բարդ է եղել գործընթացը, սակայն երբ քայլ առ քայլ հաղթարում ես դժվարությունները, գալիս է մի պահ, որ հասկանում ես անհնարին ոչինչ չկա եւ փորձում ես արդեն ավելի արդյունավետորեն գնահատել իրավիճակը, փնտրել դրական կողմերը այդ ամենի։ Ես ինքս դեռևս դայակ ունենալու փորձը չունեմ, քանի որ անհրաժեշտությունը չի եղել, տատիկ-պապիկների աջակցությունն է եղել միշտ կողքից, ինչպես նաեւ ամուսնու մեծ օգնությունը։ Աղջիկս 1 տարեկան 9 ամսական հասակից հաճախել է մանկապարտեզ մի քանի ամսով մինչև կովիդային իրավիճակը, բայց արդեն 1 տարի է, որ հաստատուն գնում ենք մանկապարտեզ։ Այնտեղ ունի աղջիկս ընկերներ, դաստիարակ, դայակներ, որոնց շատ սիրում է, եւ սա եւս կարեւորագույն կետ է, քանի որ բավականին բարդ է երեխային կտրել իր կոմֆորտ միջավայրից եւ տանել ադապտացնել մանկապարտեզին։ Այս ամենը մեծ աշխատանք է պահանջում, սակայն մեր պրոֆեսիոնալ աշխատակազմի մասնագետների շնորհիվ հասել ենք այն արդյունքին, որ հիմա աղջիկս մեծ սիրով է հաճախում մանկապարտեզ, այն ընդունում է որպես իր երկրորդ տունը եւ ունի իր ընկերները, որ առանց որոնց չի պատկերացնում այլ տեղ իրեն։ Աշխատող մայրիկները շատ հաճախ մեղադրում են իրենք իրենց, հատկապես սկզբնական փուլերում, երբ անցել են աշխատանքի, բայց երբ ես պատկերացնում եմ մայրիկ, ով ամբողջ օր անցկացնում է երեխայի հետ, ու շատ կան մեր շրջապատում այդպիսի մայրիկներ, որ ողջ օրը երեխայի հետ անցկացնելով արդեն մոտիվացիա եւ էներգիա չեն ունենում նրա հետ առանձին ժամանց ապահովելու, նրա հետ խաղալու, զարգացնելու համար, եւ անգամ ժամանակ գերհոգնածությունի ժամանակ չեն ունենում իրենք իրենցով զբաղվելու։ Իսկ երբ մայրիկն աշխատում է, նա առավոտյան արթնանում է, զբաղվում է իր խնամքով, ներկայանալի տեսքով գնում է աշխատանքի եւ օր-օրի կատարելագործվում է իր ոլորտում, երեխան նույն ժամանակահատվածում մանկապարտեզում մասնագետների մանկավարժների օգնությամբ ստանում է գիտելիքներ, շփվում է իր հասակակից երեխաների հետ, ինչպես նաև նոր ընկերներ, կապեր է ձեռք բերում եւ արդեն իսկ կարոտած վերադառնում է տուն։ Ինձ համար աղջիկս 3 տարեկան է հատկապես, նոր բացահայտումների փուլ կարծես լիներ, շատ հետաքրքիր է ինձ համար, քանի որ ինքը օր-օրի ավելի է հետաքրքրասեր դառնում, փորձում է նոր բաներ բացահայտել, նոր ուսումնասիրություններ է անում, եւ ես նույնպես իր մեջ բացահայտում եմ ամեն ինչ։ Եվ իմ շատ անձնական կարծիքով աղջիկ երեխայի մայրիկ լինելը ավելի պարտավորեցնող է, քանի որ այսպես ասած ես եմ իրեն ոգեշնչում, ես պետք է օրինակ լինեմ ոգեշնչման իր համար, որ նա հասկանա, որ ցանկության դեպքում ամեն ինչ կարելի է, ամեն ինչի կարելի է հասնել, համատեղել եւ հասարակության մեջ լիարժեք անդամ լինելը եւ լավ մայրիկ լինելը։ Եվ վերջերս, քանի որ սկսել եմ արդեն ֆրիլանս աշխատել տանից եւ հայրիկի ու իր հետ միասին դուրս չեմ գալիս առավոտյան տանից, անգամ ինքը միշտ ինձ ասում է, մամինչի չես գալիս, մեզ հետ աշխատանքի չես գնում, այսպես չափատվա բոլոր աշխատանքային օրերը գրեթե քիչ ժամանակ ենք ունենում միմյանց հետ անցկացնելու, ինքը մանկապարտեզում է լինում, մենք աշխատելով ենք զբաղված, երեկոյան ենք միայն հասցնում, պլանավորում ենք այսպիսով մեր շաբաթ-կիրակի օրերը, գնում ենք իր սիրելի թատրոն, այգի, զբոսնելու, խաղալու ինչ-որ հետաքրքիր տեղ, եւ ես ու հայրիկը առանց որևէ պարտավորվածության զգացումի լիակատար վայելում ենք իր հետ ամեն անցկացրած ամեն րոպեն։ Իհարկե այս ամենի մեջ դժվարություններ նույնպես կան, օրինակ ինձ համար ամենադժվարը այն է, երբ աղջիկս հիվանդանում է, պետք է համատեղեմ աշխատանքի հետ իր խնամքը, հատկապես երբ նոր էր գնում մանկապարտեզ ու հաճախ էր լինում այդ ամենը, հիվանդանալը անընդհատ, նույնիսկ հիվանդանոց էինք պարկում, ու դա ինձ համար ամենավատ բանն էր, որ կարող էր պատահել մեզ հետ։ Եվ այս շրջանում կարևոր էր նաև իմ մայրիկի եւ ամուսնուս մայրիկի հետ աշխատել, այսպես ասած կոպիտ ասած, քանի որ իրենք շատ-շատ էին օգնում ինձ, թե երեխայի պահելու հարցում, որ կարողանամ ես աշխատեմ,
թե ընդհանրապես բարոյա հոգեբանորեն, որ փորձում էին այնպես անել, ես ուժասպառ չլինեմ, չնկճվեմ։ Ես էլ իմ հերթին իրեն շնորհիվ փորձում եմ հաղթահարել այդ դժվարությունները, որպեսզի կարողանամ արդյունավետություն ցուցաբերել, քանի որ այս ընթացքում հատկապես դժվար է եւ երեխայի խնամքով զբաղվել, ավելի մեծ ուշադրություն կենտրոնացնել նրա վրա եւ աշխատել։ Եվ վերջում ցանկանում եմ նշել, որ յուրաքանչյուր կին, յուրաքանչյուր մայր ինքն է որոշում ինչն է լավ իր եւ իր երեխայի համար։ Օրինակ, եթե դուք որոշել եք, որ դուք պետք է մնաք տանը եւ այդ պիսով կլինեք ավելի լավ մայրիկ, չաշխատելով եւ ողջ օրը երեխային դրամադրելով, ուրեմն դա է ձեզ համար ճիշտ եւ ընդհանրապես մի կասկածեք ձեր որոշման մեջ, կարեւորը լինեք առողջ եւ երջանիկ հարաբերությունների մեջ ձեր եւ ձեր երեխայի հետ։